Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, դեկտեմբերի 7-ին ժամը 19:00 Երևանի Հրաչաղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի կունենա Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի անմահների դիրքը ներկայացումը, մեր հյուրերը արդեն տաղավարում են, Թամարան կներկայացնի։ Այո, սիրով ներկայացնեմ մեր հյուրերին՝ Բեմադրիջ ռեժիսոր Վահան Խաչատրյան, Հայ Production-ի պրոդյուսեր Կարո Հովանեսյան, Պետրոսի դերակատար, Արցախի ժողովրդական արտիստ Քաջիկ Հարությունյան։ Ձեզ շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Շնորհակալ հրավերի համար։ Նախ շնորհավորում ենք, որ առաջնախաղ ունեք, սպասում է Հայաստանում առաջնախաղ, ինչպես հասկացա։ Կպատմեք ներկայացման մասին, հա, ամբողջ ինֆորմացիան տվեք, մեզ շատ հետաքրքիր է, թե ինչ ներկայացում է, ինչպես է ծնվել, արդյոք ինչպես է ընդունվել։ Երևի սկսենք առաջին հերթին, ինչպես ծագեց գաղափարը, ինչպես եղավ այն, որ հիմա մենք ամսի 7-ին պետք է ներկայացնենք այս ներկայացումը մեր հանդիսատեսի դատին։ Դա սկսվեց ամեն ինչ հայտնի պատճառներով, երբ սկսվեց դեպքերը Արցախում, այդ ժամանակ ստեղծվեց օգնությունների տենց աջակցության կենտրոն իմ եւ հայրիկիս կողմից, Արցախայերի աջակցության կենտրոն, ու այդ աջակցությունների ընթացքում նաև սկսեց զարգանալ այն միտքը, այն պլանը, այսպես ասած, որ այս օգնությունները ժամանակավոր են, պետք է ինչ-որ մի բան, որը կոնկրետ կլինի օգնություն ու կլինի նպաստող բան Արցախին, դա Արցախի մշակույթի պահպանման ծրագիր ասվածներ, որ քանի որ հայրս եւ մենք շատ մոտ ենք կանգնած Արցախին, Արցախի մշակույթին ու այդ մարդկանց, մշակույթը ներկայացնող արդեն հանդիպումները, երբ որ սկսվեցին, հասկացանք, որ ամենակարևոր բանը այս պահին Արցախի մշակույթի պահպանումն ու ինքնության պահպանումն է, ու այսպես սկսեցին ձևավորվել այս ծրագրերը, այս մտքերը։ Հիմա մենք եկել ենք ներկայացնելու այդ մտքերից մեկը, որը կապված է Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի ներկայացման հետ, անմահների դիրքը ներկայացման հետ, ու նաև այլ ծրագրեր կան, ես ընթացքում դրա մասին կխոսեմ, հիմա եկեք թող իրենք ներկայացնեն, թե ինչ է իրանից ներկայացնում անմահների դիրքը ներկայացումը։ Հա, խոսենք ներկայացումից։ Ես կսեմ բանացնեմ։ Ներկայացումը ինքն իրանից նոր ներկայացումը բեմադրվել է անցած տարի, առաջնախաղ անցած տարի նոյեմբերին էր։ Ինքը պատմություն է, գիտեք, ինքը կոնկրետ ներկայացում չի, ինքը ձևաչափ է, խոսք է հանդիսատեսին ավելի շատ։ Ներկայացումը խախտած է բոլոր կանոնները ներկայացումների, ինքը կարծեք թե դոկումենտալ ֆիլմի կանոններով, դուք գալիս եք ներկայացում նայելու, բայց դա դոկումենտալ ֆիլմի կանոններով բեմադրած գործ է, մեծ էքսպերիմենտների են գնացել։ Ինքը շատ է սիրվել Արցախյան հանդիսատեսի կողմից, շատ, բայց տպավորությունները տարբեր են եղել։ Մարդ եղել, օրինակի համար, 3 օր հետո զանգել է, հարցել է, բայց լավ, ինչի՞ մեզ տարագրես, ամինչի միջով նորից։ Բուն նպատակներն էր, որ յուրաքանչյուր մարդը նորովի մի հատ այն, ինչ որ մենք լսում ենք, խոսում ենք, ինչ որ տարբեր ինֆորմացիաներ, այստեղ մեկ բան է, մի դիրք է, որում դու ներկայացես որպես հանդիսատես, մի իրավիճակը, որը մարդը վերապրելու է այն ամեն ինչը, որը իրականում եղել է, այսինքն ինքը ամբողջական կառուցված է այնպես, որ դահլիճում նստած մարդը դառնալու է մասնակիցը կոնկրետ դիրքի, ոչ թե ինտերակտիվ վիճակով վերցնելու է զեկ, այդ չէ, հոգեբանորեն կառուցվածքային մենք պահելու ենք այնպես, որ այդ ռոպեները, որ իրականում, ասենք, մենք շատ ենք ծավալվում ներկայացման ընթացքում, կան դիալոգներ, երկխոսություններ, բայց իրականում այդ ամեն ինչը ինձ համար տպավորություն, որ տևել է վարկյաններ։ Ու այդ քաոսը, այդ ամեն ինչը, ինչը որ կատարվում է, դա այդ վարկյանների մեջ է կատարվել։ Ու մենք այդ վարկյանների մեջ կարողացել ենք 1.5 ժամանոց ներկայացում ամբողջական հավաքել, որ իրականում իրական կյանքում դա տևել են վարկյաններ։ Բայց այդ վարկյանների մեջ ինչքան կյանք կար, ինչքան ամեն ինչ կար։ Ներկայացումը, ասենք, այն աստիճաններ ինքս իրեր, որ երբ որ նոյեմբեր ամսին մարդիկ զանգում են, ամսի 6-ի համար տոմս էին ուզում գնել, ասում են ներեգություն են խնդրում, դեկտեմբերի 10-ի տոմսերը արդեն սպառված են։ Բավականին ինքը մեզ պահանջարկ ուներ, ու գիտեք ինչի, որովհետև ինքը իրականում, երբ որ մենք խոսում ենք այս բանալությունը, մեկ-մեկ մեզ հարց են, ասում են ինչի համար, ասում ենք, դե մենք մեր խղճի համար ենք սանում, ու մեզ միևնույն է, կգա հանդիսատես, չի գա, ինչ կլինի, ոնց կլինի, մենք ինչ որ կա մեր սրտում, որտեվ այդ սա այն թեման է, որից պետք է խոսենք, մենք էլ պետք է դատարկվենք այս թեմայից, շատերը կային, նորից եմ ասում, ցավով էին տանում, բայց հետո հասկանում են կարևորությունը, որտեվ մեկ դիրք, մեկ հայրենիք, ինքը կոնկրետ մի դիրք չի, վերջում նա գալիս հանդիսատեսին գիտակցության, որ այս մի փոքր հողակտորը, որ մեզ մնացել է, պապերի ժառանգված, որ մի ձև պահել ենք, դա ամբողջական մի մեծ դիրք է։
Խոսքս հարցս ուզում եմ ուղղել պարոն Հարությունյանին, եթե հանդիսատեսի մոտ եղել է արձագանք, որ իհարկե լավ իմաստով է դա, եթե այսինքն հանդիսատեսը ասում է, որ ես անցա դրա միջով, դա խոսում է, որ ներկայացումը ստացված է, եթե հանդիսատեսին կարողացել ենք հուզել ցանկացած առումով կամ մտածելու տեղ տալ։ Ձեզ համար ինչպես էր ամեն անգամ, ինչպես է ամեն անգամ անցնել դրա միջով։ Գիտեք, ես մի քիչ հեռվից կամ, ուրեմն ներկայացումը ստեղծվել է շատ բարդությունների հիման վրա, որովհետև գիտեք վիճակը ինչպես է եղել, հիմնականում շրջափակում, հիմնականում մարդկանց տրամադրությունները լրիվ ուրիշ, բայց երբ այս ներկայացումը ստեղծվեց, իհարկե շատ մեծ դժվարությամբ, բայց ներկայացումը կայացավ ու հանդիսատեսը եկավ և ճիշտ ասած շատ գոհ մնաց ներկայացումից, դա շատ կարևոր է, ոչ թե միայն դերասանի համար, այլ թատրոնի համար, այլ ընդհանրապես, որովհետև մենք հիմնականում մեր խաղացանկը հայրենասիրական ներկայացումներ է հիմնականում և այս մեկն էլ, այս ներկայացումն էլ որպես մի հայրենասիրական գործ մեր հանդիսատեսին ներկայացրինք և շատ մեծ հաջողությամբ, ինչպես Վահանը ներկայացրեց, հանդիսատեսը ընդունեց ծափահարություններով, իհարկե դահլիճում եղան և արտասվողներ և այդ բոլորը իրենց մաշկի վրա զգացած մարդիկ են, այդ պատերազմի թող բողով անցած ժողովուրդ են բոլորը։ Ներկայացումը ես կարծում եմ, որ Հայաստանում մեծ արձագանք կգտնի և հորասում եմ հոտարությունս այդպես է ցույց տալիս։ Իսկ տարբերությունները բեմադրվել է և Արցախում, հիմա էլ բեմադրվում է Հայաստանում, ինչ փոփոխություններ կան ներկայացման մեջ, սկսած դերասանական կազմից։ Գրեթե փոփոխությունների բան չկա, այսինքն դե դուբլյորային տարբերակ փոփոխություններ գրեթե չկան, միակ տարբերությունը, որը կա, որը այստեղ դա չեմ ուզում կիրառել, դա բանն էր, մենք հատուկ էֆեկտներ ենք կիրառում ներկայացման ընթացքում, մենք դահլիճում իրական հրետակոծություն ենք սկսում, բայց անձամբ ես հետո հասկացա, որ նույն մարդկանց այդ հրետակոծությունը դահլիճում մարդը նստած իր կողքը սկսում էր պայթյունները, իրական պայթյունները սկսում, թե բեմում, թե իր կողքը, այսինքն այդ որ այստեղ Երևանում որոշեցինք դրան չգնալ, որովհետև մի քիչ այլ վիճակ է, իսկ պարոն Հարությունյանի հետ կապված կերպարը այնքան բարդ է, ես գիտեմ ինքը բարդ է խոսում, ինքը ներկայացնում է Պետրոսի կերպարը, առաջի ազատամարտի մասնակից ջոկատի հրամանատար, գյուղական ջոկատի հրամանատար, որը այսօր, որը էլ ոչինչ, ում զավակները, երկու զավակները հրադադարի օրոք զոհվել են այդ դիրքում, դիպուկարի կրակոցից, ու ինքը էլ ոչ ոք չունի, ինքը ամեն օր հացը թխում է, գալիս է Բարձրանա վերև տղաների կողքին, որ ինքը մնացել իրենց տղաների փոխարեն դիրքապահ է դեր, այսինքն իր կռիվը չի ավարտվել, ու երբ որ անգամ դահլիճում է, մի անգամ ես շատ ծանր տարա, որ դահլիճից մեկ ասեց, Երանի քեզ, ես չեմ բարաբացատրեմ, ինչ հետ ասկատեց, որ դահլիճում ինձնով ասեց, բայ Պետրոս ջան, Երանի քեզ, կարում ես գնաց գոնե, նոր հետաքրքիր դիտարկում արեցիք, որ ձեզ զանգահարել են, ասել են հանդիսատեսից մեկը զանգահարել է և ասել է, ինչու սենց հարեցիք, սա շատ կարևոր հարցա, որի պատասխանը կա, թե չկա, ինչ համար պատասխանը կա, գիտեք առաջի օրից, երբ որ խոսում ենք, մենք ինչ շփվել ենք իր հետ, մենք եկել ենք մի որոշման, ընդհանուր կոլեկտիվ եկել ենք որոշման, որ մենք, քանի որ մենք առաջնագծային մարդ ենք այդ պահին, մենք առաջնագիծը լինելով, մեր թատրոնն էլ պետք է լինի առաջնագծային մտածելակերպի մեջ, և մեր խաղացանկը ամբողջական կառուցված էր ոչ թե հայրենասիրության հետ կապված, այլ հենց առաջնագծի մտածելակերպի մեջ, այնց այդ առաջնագծային գաղափարախոսության մեջ կարևոր է, որ մարդը պետք է զգոնության մեջ լինի, որ մարդը պետք է հասկանա ինքը որտեղ է։ Գիտեք, մենք կարող ենք փակել աչքերը, իհարկե, մենք որպես մտավորականներ իրավունք չունենք, մենք պետք է ցույց տանք ստեղծված այն իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք իրականում, լիքը մարդ չի ուզում դա տեսնի, ես անգամ հարգում եմ մեծ ուզողներին, ես շատ եմ իրանց բոլորին շնորհակալ, որ իրանք չեն ուզում այդ իրականությունը տեսնել, բայց իրականությունը նա է, որը որ կար, իրականությունը նաև, որ Ստեփանակերտի Վարան Փապազյանի այդ դրամատուրգ առաջնագիծ էր և այս վերջի դեպքերը այդ ապացույցն էր։ Հիմա մի քիչ ցավալի է, որ մենք խոսում ենք առաջնագծային թեմայի մասին, բոլորը անկալել էին, հասկացել էին և այդ, ես հաստատ բան եմ ասում, վերջի տարիների մեր աշխատանքի թատրոնի աշխատանքը նաև
ամրություն փոխանցեց ժողովրդին, ես վստահորեն եմ սա խոսում։ Իվերջո, որտեղ մենք չենք կարողացել, ճակերտների մեջ չենք կարողացել հաղթել զենքով, մենք հաղթել ենք մշակույթով եւ մշակույթն էլ միանշանակ պայքարի մեջ տարբերակներից մեկն է, այո, եթե ոչ ամենամեծ զենքերից։ Ինձ համար ամենակարևորն է, որովհետեւ մշակույթով ես ինձ ասեմ, մի քիչ ուրիշ տեղ ես գանք, ես սովոր եմ, որ ես իմ սերնդակիցներից եմ սովոր, էլի իմ ծնողներից է դա եկել։ Որ ասենք մինչև 15 տարեկանում մենք պետք է ջուման ավարտած լինենք, կարդալ արկածային գրականություն անցած լինենք, որ ձևավորվենք որպես ապագա քաղաքացի։ Այդ մշակույթը նաև գրականությունն է, նաև այժմ մենք գնում ենք թատրոն, որտեղ երբ որ մենք երեք հրացանակիրներին ծանոթանում ենք, սկսում ենք մանգալ, որտեղ կար երեք հրացանակիր, դա ինքը մարդուն ձևավորող ձևաչափ է։ Իրականում այդ պատճառը որն է, բացատրություն, ինձ թվում է պատասխան տվեց այդ առաջնագծային մտածելակերպը, ինչու, իսկ ինչ մենք իրավունք չունենք։ Բա ով, այսինքն այստեղ հարցը առաջանում, եթե ոչ մենք, այլ ո՞վ։ Ինքը լավով էր ասում դա, հարցը նա, վայ ինչի՞ ինձ նորից ես ամեն ինչի մեջով անցկացրեցիր, ինքը իրոք ինձ մոտ լաց է լինում։ Շատ բարի, դուք ասացիք, որ ներկայացումը ավելի շատ ուղիղ է, դեպի հանդիսատես, հա, տեքստերը ավելի շատ հնչում են դեպի հանդիսատես, ես այդպես հասկացա։ Չէ, ինքը ընդհանրապես չկա դեպի հանդիսատես, լավ, կարճ ասեմ, ինչ-որ շատ եմ խոսում արդեն, դուք հյուրեք, որպեսզի ներկայացնեք, խոսեք։ Սիտուացիան այսպես է, լրագրող աղջիկը, դոկումենտալիստ, լրագրող, որ դոկումենտալ ֆիլմեր ունի ինչ-որ չափի մեջ, գալիս է խրամատ, որպեսի նկարի առօրյան ինչ է կատարվում, ոնց է, իրենց մեջ կանջեր պետ, խնդիրներ, անհամաձայնություններ, տղաների բանակային հումորները, որոնք որ կան, ասենք դա էլ կա իհարկե, աղջիկա, դե աղջիկա եկել դիրքեր, ոնց կան, մեկը վաղուց աղջիկ չի տեսը սիրարված հայացքով, նայում, մյուսը փորձում է հումոր անել, տես տարբեր երջեկների մեջ, մեկ էլ ինչ որ X-ային սկսում է հրետակությունը և սկսում է շրջափակման մեջ են հայտնվում։ Ու մեկ այդ պահից սկսած ամբողջական գործը կամերան մեզ մոտ դառնում է պերսոնաժ, եւ կա թե երկխոսություն կամերայի հետ մեր լրագրողի կողմից, թե կա, մենք ես կտրել եմ ամբողջը, որ դուք նայելու եք հենց իմ ոչ թե ուղիղ դեպի դահլիճ, այդ դոկումենտալ կինոյի կանոններով, ոչ թե դահլիճ, այլ ինքը միզանսցենային կառուցվածքը դոկումենտալ, ինքը թատրոնի կանոններով, ինքը դոկումենտալ կինոյի կառուցվածքի մեջ, եւ անգամ դերասանների խոսքը շարել ենք դոկումենտալ ֆիլմի ռեպորտաժի պես ենք սկսել տեղ-տեղ սարքել։ Շատ բարի, ես հասկացա, ես այս ձեզ ավելի շատ սխալ հասկացել, ես ուզում եմ Կարոյին իմ հարցը ուղղել, արդյոք առաջին անգամ երբ որ նայեցիք ներկայացումը կամ ծանոթացաք նյութին, եղան անհամաձայնություններ որպես պրոդյուսեր, եղան ինչ էմոցիաներ ապրեցիք, ինչ տպավորություն առաջինը ստեղծվեց, որ այսպես որոշեցիք, որ այո, ես այս ներկայացումը պետք է պրոդյուսինգով զբաղվեմ, եւ հասկացաք, որ այս այն ներկայացումն է, որ արժանի է, որպեսզի շրջի եւ հանդիսատեսի հասանելի լինի։ Առաջին հերթին կարևոր է այս թեմայում հենց խոսքն, ասելիքն է ներկայացման, թե ինչի մասին է ներկայացումը ու այն, թե ինչ իրավիճակում ենք մենք հիմա, այսինքն ինչքան արդի է այդ խոսք ու ինչքան պետքական է մեզ։ Արցախի թատրոնում վստահ եմ շատ ներկայացումներ կային, բայց այս ներկայացումը այն ներկայացումն է, որը պետք է ցույց տանք, որը պետք է բերենք Արցախից առաջին հերթին, որովհետև այստեղի ասելիքը այն սթափեցնող ասելիքն է, որ ժողովուրդ, սյո, մի դիրք ա մնացել, մի վերջին դիրքն ա մնացել, այդ էլ չենք կարա տանք, այն որ ողջ թե մեռած, մենք պետք է այս դիրքը պահենք, ու այս ներկայացումը դրա մասին, այսինքն ամբողջ այս մեր ծրագիրը, որ մենք սկսեցինք, այս Արցախի մշակույթի պահպանման ծրագիրը, ինքը իր մեջ ներառում է շատ տարբեր միջոցառումներ, նույն դեկտեմբերի 10-ի միջոցառումը, որ օպերայում անցկացվելու Ասպենդերյանի անվան համերգասրահում, որ ամբողջ արցախյան մշակույթն է ներկայացված լինելու, երաժշտ արվեստը, պարարվեստը, ամեն ինչ, ինչ որ կա, բոլորը ներկայացված է լինելու, հետո ամսի 15-ին էլ կա ներկայացում Բոհեմ թատրոնում նույն անմահների դիրքը ներկայացում, այսինքն դեկտեմբերը սենց լիքն է լինելու ներկայացումներով եւ համերգներով, ու դա շարունակական է լինելու, ու այս ամբողջ իմաստն է պահպանել մշակույթը ու ցույց տալ, որ Արցախը կա, համերգը կոչվում է «Մենք կանք», ներկայացումը կոչվում է «Անմահների դիրքը»։ Ինչու էս ներկայացումը, որտեղ այո, ասելիք կար ու էս խոսքը մենք ուզում ենք փոխանցել։ Ես նայել եմ ներկայացումը վիդեոյով, մեկ էլ փորձերի ընթացքում ինչ որ կա, այո, ինքը էս պահին նորություն է լինելու մեզ համար, որովհետև այդ ֆորմատը կինո, ներկայացում ֆորմատը, եւ նաեւ դրա համար, որ ինքը նորությունը հետաքրքիր է, ու ամենաշատը նրա համար, որ մենք ուզում ենք, որ մարդիկ հասկանան, որ էս է, էս վերջը։ Պարոն Հարությունյան, հա,
Aveli meți, aveli meți porțuneți sau serând din ercaiațițici, carțul meu vorzește, ai stați aveli șateș, că ne recherche, ca în regisării patcherea sumet, irea vicea chimasin, cine ați vorduc linele vara cingățum, mi-a înșanat că aveli șat patcherea sumune, ca în menchester. E grele în hamaza inițiunerii, e vici lucrul nerectă, Veldrian. Cișnasați, ce? Ce ne? Ce ne? Inciu? Șat care ură, inciu? Որովհետև երբ մենք սկսում ենք աշխատանքը սեղանի շուրջ, ամեն մի բարի վրա, ամեն մի շեշտի վրա մեծ ուշադրություն ենք դարձնում։ Այ հենց տղից, այդ տեղից սկսում է թատրոն, այսինքն ներկայացումը, սկսում է ներկայացումը եւ կամած կամ իհարկե երկար ենք աշխատել այդ պիեսի վրա, շատ երկար։ Իսկ պիեսի հեղինակը կներեք, որ Էդվարդ Զորեկյանի «Անմահների դիրքը», պիեսի «Անմահների երկիրը», բայց ոչ «Անմահների երկիրը»։ «Անմահների երկիրը» կոչում ենք, փոխեցինք «Անմահների դիրքը» եւ ճիշտ արեցինք, որ փոխեցինք, եւ մի շատ կարեւոր հարց էլ, բան էլ միտում եմ ասեմ, որ Խաչատրյան վահանում էր այդ պիեսի համահեղինակը։ Որովհետեւ ընդեղ փոփոխություններ կար, բան կար, իհարկե համաձայնեցվել հեղինակի հետ, անպայման համաձայնեցվել, եւ դա շահել է պիեսը, ճիշտն ասած, սա գախնիկ, ասեմ գախնիկը։ Հա, ասեք։ Ուրեմն այդ գլխավոր դերակատարը, այդ ժորնալիստը, այդ օպերատորը տղա է եղել։ Բայց դարձրել ենք աղջիկ եւ ավելի հետաքրքիր է դարձվել, ավելի լավ։ Միա դարձը որ դեպի եղել է սկզբից անհամաձայնությունը եւ ասում է աղջիկը իրանք մենք սկզբից ճիշտ ասած միա խնդիրը եղել է։ Առաջին հայացքից ինչ որ բան եթե լսում ես, տեսնում ես տպավորում է, էլի, քանի որ տղա էր, ասենք դե ցա պիտի տղա լինի, հետո տեսանք չէ, աղջիկ ավելի ճիշտ է։ Միա անհամաձայնությունը, միա։ Միա, դե անհամաձայնությունից է, որովհետեւ նորմալ է։ Հա, հետո կարողացել ռեժիսորի վերջը ամբացուցել, որ ճիշտ է, որովհետեւ ուրեմն կարելի է անել։ Եվ ամենից կարևորը, որ դերասան ռեժիսոր իրար հավատում են եւ գործը ծնվում է շատ գեղեցիկ, նորմալ, առողջ։ Այ պաստորեն այդ վիճակում է եղել ներկայացումը եւ իմ կարծիքով եւ կարծիքս էլ չեմ ուզում փաթաթել մարդկանց, ներկայացումը հաջողված է, ներկայացումը որակը տեղն է, ամեն ինչը տեղն է, դերակատարներն էլ առավել եւս ոնց որ թե հատուկ այդ դերերի համար այդ դերակատարները ընտրված լինեն։ Ում հետաքրքիր է դեկտեմբերի 7-ին կարող է տեսնել պարոն Հարությունյան, ինձ հետաքրքիր է ինքը, քանի որ բավականին ծանր ներկայացում է, մանավանդ որ իրականության մեջ ապրում ենք մենք հիմա, ուզում հասկանամ ամեն ներկայացումից հետո այդ ստրեսային իրավիճակից ո՞նց եք դուրս գալիս, ո՞նց եք կարողանում։ Այդ շատ կարևոր է, շատ կարևոր հարց է։ Եվ իհարկե ներկայացումից հետո մենք ո՞նց որ նաց որ ֆիզարիատ կայես անում հետո որ բան անում է թուլանում է, հա թուլանում ես, այ այդպես է ներկայացումից հետո, իսկ միջև այդ մենք կապ չունի դահլիճում մարդ կա թե չկա, բայց միշտ էլ եղել է լեփլեցու դահլիճ, միշտ մեզ մոտ, եւ հանդիսատեսնել որ ասում են ճանճել չի տզածել, լուր լուրջ, որովհետեւ նրանք տեսել են այդ ամենը եւ քանի որ իրենց աչքի առաջ նորից կրկնվել է դա, և դրա համար շատ հետաքրքիր հանդիպում ա եղել դերասանների եւ հանդիսատեսի միջեւ։ Իրար ապրումակցող մարդկանց հանդիպում։ Եթե դուք մենք բան ուզում ասել ես, ճիշտ է, հարցը, կարողին հարցը տվեցիք, ինչի հենց այս ներկայացումը։ Ես մի բան եմ ուզում ձեզ պատմել, ինքը իրականում շատ ուզի չէ, մենք պետք է զսպեմ, որ պատմեմ։ Ներկայացումը, երբ որ խաղում էին, տնորենը եւ ադմինիստրատորը կանգնած ներս են թողնում մարդկանց, մեկ էլ տեսնում եմ մի 10 տարեկան երեխա է եկել, փորձում եմ բացել, որ բալ էստե չի կարելի էլի, դե ախր չի կարելի, ախր ծանր ներկայացումա 18 պլյուսը, բայց մա չես պետք է նայեմ ներկայացումը եւ վերջ, աղջիկ երեխա է, դեպ տղա չի, երբ որ հարց են տվել ինչի, դու ստիպված տալ են նստացրել են դահլիճում, որտեղ պատասխանը ցնցու է, ասել է ես եկել եմ հայրիկիս տեսնեմ, ասել է ոնց, ասել է հայրս 28 զոհվածներից է, ես ինձ ասեմ, որ ինչի էս ներկայացումը, որովհետև մենք իրանք չունենք այդ երեխից, եթե մենք դա տվել ենք իրանց, մենք պետք է շահունակենք դա իրանց տալ։
Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, այս էմոցիաները խոսում են նրա մասին, որ մենք իրականում այնքան բան ունենք անելու, այնքան գործ ունենք անելու ու այն երեխաները, որոնք որ հիմա շատ սուր պատասխաններ են տալիս ու շատ տեղին պատասխաններ են տալիս, եւ մենք ավելի շատ իրենց դեմ ենք պարտական, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, շնորհակալ ենք, որ նման լավ գործեր եք անում եւ ձեզ լավ առաջնախաղ, հաջող առաջնախաղ ենք մաղթում դեկտեմբերի 7-ին։ Իդեպ ճիշտ է, ժամանակը սուղ է, բայց օրը ընտրված է հատուկ, թե ուղղակի պատահական։ Այդպես ստացվեց օրվա հետ կապված, իրականում հիմա շատ ծանրաբեռնված խաղացանկը թատրոնների, հա, մենք ոնց որ երբ որ որոշեցինք, որ պետք է ունենանք այս բեմադրությունը, արդեն խնդիր կար թե ներկայացման դնելու օրվա հետ կապված եւ ժամանակային, միակ ազատ օրը դրամատիկական ունդա էր։ Ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր մեզ միանգամից աջակցեցին, դա Արտաշեսին Մխիթարյան դրամատիկական թատրոնի եւ Բոհեմ թատրոնից Նարեկ Դուրյանին, ովքեր շատ գրկաբացմեն, շատ ջերմ ընդունեցին մեր առաջարկը, մեր ներկայացման այս միտքը։ Ու առհասարակ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր կան այս թեմայի մեջ, որովհետև սա մեր համար շատ կարևոր է, այս գործունեությունը, ինչ որ մենք սկսել ենք, ուզում ենք ինքը շատ շարունակական լինի, մենք ուզում ենք կարողանանք պահպանել մշակույթն ու ինքնությունը, ու դրա համար պետք է մեր բոլորիս աջակցությունը, մեր ներկայությամբ այդ ներկայացումներին, համերգներին, որովհետև այդ նույն ներկայությունը դա այդ լումանա լինելու բոլորից, որ այն մեկս դնելու ենք Արցախի մշակույթի պատվանդան։ Իդեպ հաղորդավարներին հրավիրելի հարումը սպասում եմ։ Շատ բարի, մենք միանշանակ գրավիրված ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Իհարկե մեր ժամանակ հուսամ կգտնենք, կարծում եմ, որ կգտնենք եւ ներկա կլինենք, կվայելենք։ Կամ 15-ին։ Այո, կվայելենք ներկայացումը, մաղթում ենք ձեզ լեպլեցուն դահլիճներ, ես կարծում եմ, որ ձեր ներկայացումը երկար կապրի եւ կարծում եմ հուսամ եւ ուզում եմ խոսքս հասնի առաստված, որ մենք նորից հետ կգնանք ու Արցախում կխաղանք այս ներկայացումը, որովհետև եթե ներկայացումներ ենք խաղում, ուրեմն դա նշանակում է, որ մենք չենք հարմարվել, մենք չենք համակերպվել եւ մենք պայքարելու ենք։ Այո, պարոնեք, ձեզ մաղթում եմ հաջողություն, լեպլեցուն դալիչներ։ Իսկ այժմ գովազդ մեր եթերում, որից հետո վերադառնանք, դեռ էլի ենք հյուրեր ունենալու, իրար հերթ չտվեցինք։ Լավ արեցի։